Բարև, Կարո։ Ողջույն, Սարո։ Դու անցյալ տարի արդեն վերանորոգել էիր տունդ։ Հիմա նորից ինչ-որ աշխատանքներ ես սկսել։ Իսկ այս անգամ ի՞նչ ես տեղադրելու։ Դու գիտես, որ ես անցյալ տարի ֆոտովոլտային արևային վահանակներ եմ տեղադրել, չէ՞։ Ես արևային համակարգից ստացված էլեկտրաէներգիան կամ օգտագործում եմ, կամ վաճառում եմ էլեկտրացանցին։ Ամեն դեպքում շահեկան է։ Հետաքրքիր բան ես ասում, բայց հիմա ես այլ խնդիր ունեմ անհանգստանալու։ Իմ ջեռուցման կաթսան շարքից դուրս է եկել, և ես պետք է այն փոխեմ, նորը տեղադրեմ։ Դա լավ հնարավորություն է մտածելակերպդ փոխես, Կարո ջան։ Այժմ նոր, ավելի էներգոարդյունավետ տեխնոլոգիաները թույլ են տալիս բարելավել տան հարմարավետությունը, միաժամանակ հոգալով շրջակա միջավայրի մասին։ Բայց դա ի՞նչ տեխնոլոգիա է։ Դե իհարկե, ջերմային պոմպն է։ Ես այն տեղադրեցի անցյալ տարի, երբ վերանորոգեցի իմ տունը կառավարության աջակցության ծրագրով, որը սուբսիդավորում է էներգոարդյունավետ վերանորոգման վարկի տոկոսադրույքը, և ես շատ գոհ եմ արդյունքներից, հատկապես, որ իմ արևային ֆոտովոլտային համակարգը թույլ է տալիս անվճար էներգիա արտադրել, որը ես օգտագործում եմ ջերմային պոմպի միջոցով իմ տունը ջեռուցելու, հովացնելու, ինչպես նաև տաք ջուր ապահովելու համար։ Ջերմային պոմպի մյուս առավելությունն այն է, որ տան օդի որակը բարելավվում է։ Բայց մենք տանն ավելի շատ էլեկտրաէներգիայի կարիք ունենք երեկոյան, երբ մութ է, ոչ թե երբ արևը շողում է։ Ճիշտ ես, այս հարցի լուծումն էլ կա՝ էներգիայի կուտակման մարտկոցային համակարգի միջոցով։ Հենց դա էլ հիմա տեղադրում եմ իմ տանը։ Մարտկոցը էներգիա է կուտակում օրվա ընթացքում, իսկ գիշերը ապահովում էլեկտրաէներգիայով։ Այս կերպ ես կարող եմ հազվադեպ օգտվել էլեկտրացանցից, և իմ էլեկտրաէներգիայի վճարները շատ ավելի ցածր կլինեն։ Շատ ուրախ եմ քեզ համար։ Դե դու ինժեներ մարդ ես։ Ասա խնդրեմ, հաշվի առնելով, որ ես ապրում եմ բնակարանում, հնարավո՞ր է արդյոք, որ ես էլ կարողանամ ջերմային պոմպ տեղադրել։ Ջերմային պոմպերի տարբեր տեսակներ են վաճառում Հայաստանում։ Բազմաբնակարան շենքում բնակարանի համար ամենահեշտ լուծում այն տեսակի ջերմային պոմպն է, որն ապահովում է միայն ջեռուցում և հովացում։ Եթե բնակարանի տարածքը թույլ է տալիս, կարող է տեղադրվել ջերմային պոմպի այնպիսի տեսակ, որը նաև տաք ջուր է մատակարարում։ Օհո, ուրեմն ես իսկապես կարող եմ դառնալ ժամանակակից, օգտագործել էներգոարդյունավետ տեխնոլոգիաներ։ Թոռնիկս էլ կհպարտանա ինձնով, եթե ես օգտագործեմ էկոլոգիապես մաքուր էներգետիկ լուծումներ։ Վերանայեք ձեր էներգետիկ լուծումներն այսօր։ Վերաիմաստավորեք ձեր ապագան։